Այն ինչ կատարվում է Հայաստանում, հավանաբար մեկ նախադասությամբ կարելի է ձևակերպել որպես չավարտվող պատերազմ կամ չավարտվող մղձավանջ։ Առանց չափազանցության բացվող ամեն օրը իր հերթին Հայաստանի առջև դնում է, բերում է նոր խնդիրներ, արդեն անլուծելի թվացող խնդիրներ եւ կա տպավորություն, որ Հայաստանի Հանրապետության բնակչությունը եւ ընդհանրապես հայ ժողովուրդը մի տեսակ համակերպվել է դեպքերի նման ընթացքի հետ։ Ես չգիտեմ, սա ճակատագրապաշտություն է, թե մեծ հիասթափության բնականon հետևանք, բայց հարցը այն է, որ ժողովուրդները հենց այնպես չեն կարող մահանալ, չեն կարող հենց այնպես կորցնել իրենց պետականությունը, իսկ որ այսօր մեր պետությունը կանգնած է հենց նմանատիպ վտանգի առաջ, դա ցանկացած բանական եւ քննադատաբար մտածողություն ունեցող մարդու համար ակնհայտ է։ Նոյեմբերի 9-ին կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից հետո շատերը ամեն օր անդադար խոսում էին այն մասին, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության ղեկին մնալու յուրաքանչյուր օրը ել ավելի է բարդացնելու Հայաստանի Հանրապետության վիճակը։ Տեսեք, որտեղ ենք հայտնվել այսօր մենք։ Ադրբեջանի զինված ուժերը արդեն երկար ժամանակ գտնվում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում եւ գործող կառավարությունը ըստ էության ցույց է տալիս սեփական անզորությունը, անկարողությունը երաշխավորելու ամենակարևորը պետության տարածքային ամբողջականությունը, կատարելու թերևս իր ամենակարևոր ֆունկցիան՝ երաշխավորելու մեր երկրի պաշտպանությունը։ Զուգահեռ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է Ադրբեջանի հետ ստորագրվելիք նոր փաստաթղթի մասին եւ պնդում, որ այն 100%-ով բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Տարբեր լրատվամիջոցներով, տարբեր քաղաքական գործիչներ, փորձագետներ, լրագրողներ, ձեզ սիրելի քաղաքացիներ ներկայացրել են, թե ինչի մասին է խոսքը։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ստորագրում են ըստ այդ հրապարակված փաստաթղթի նախագծի մի փաստաթուղթ, որով պետք է ստեղծվի Ադրբեջանի հետ հանձնաժողով զբաղվելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման հարցերով, այսինքն ճշտելու մեր երկու պետությունների միջև սահման։ Եվ առաջին տրամաբանական հարցը, որ կարող է առաջանալ նաեւ այդ փաստաթղթում արձանագրված կոնկրետ դատաներից ելնելով, հետևյալն է, իսկ ինչու հիմա։ Իսկ ինչու հենց հիմա է Ադրբեջանը ցանկանում Հայաստանի Հանրապետության հետ ստորագրել նման փաստաթուղթ։ Որքան էլ բարդ նախադասություններ ասենք, պատճառը շատ ավելի պարզ է։ Նիկոլ Փաշինյանը թակարդը ընկած եւ ատամները հանած այն մուկն է, որից Ադրբեջանը ցանկանում է պոկել առավելագույնը, շատ լավ հասկանալով, որ իշխանափոխության պարագայում հազիվ թե Հայաստանի Հանրապետությունում երբևէ գտնվի երկրորդ Նիկոլ Փաշինյանը, որը առանց այլևայլության կգնա ցանկացած գործողության, որը բխում է փաստացի Ադրբեջանի Հանրապետության շահերից։ Զուգահեռ Ադրբեջանը հայտարարում է Հայաստանի հետ խաղաղության մայր պայմանագիր ստորագրելու պատրաստակամության մասին։ Թողնենք մի կողմ, որ շատ հաճախ բարձրաձայն ասված մտքերը իրականում նպատակ ունեն թաքցնելու սեփական մտադրությունները, մի բան, որ մեր ժողովուրդը շատ լավ գիտի եւ կոչվում է դիվանագիտություն, մենք հասկանանք, թե տարածաշրջանում այսօր ուժերի հարաբերակցությունն ինչպիսին է եւ ինչ նոր իրողություններ են մեջտեղ եկել եւ ինչ է նշանակում այն փաստաթուղթը, որը դուռ է բացելու ապագայում այսպես կոչված սահմանազատման համար։ Քիչ անց Արմեն Մինասյանը կներկայացնի արդեն ժամանակին խորհրդային գլխավոր շտաբի ռազմական քարտեզներով այն այսպես կոչված տարածքների հնարավոր խնդիրը, որոնք, ինչպես դուք բոլորդ գիտեք, Տավուշում եւ Արարատի մարզում դառնալու են Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով այլևս քննարկման առարկա։ Նիկոլ Փաշինյանը խաբել է, խաբում է եւ որքան գտնվում է վարչապետի աթոռին, շարունակելու է խաբել եւ մոլորեցնել ձեզ։ Նա ձեզ չի ասի, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև երբևէ գոյություն չի ունեցել միջազգայինորեն ճանաչված սահմաններ։
Ավելին, Ադրբեջանի Հանրապետությունը անկախությունը ստանալիս Խորհրդային Միության փլուզումից հետո ուշադրություն իրեն հռչակել է ադրբեջանական առաջին հանրապետության իրավահաջորդ։ Դրանով իսկ պաշտոնապես արձանագրելով, որ ինքը չի ճանաչում խորհրդային Ադրբեջանի ժառանգությունը, այդ թվում նաև սեփական պետության սահմաններով։ Հայ-ադրբեջանական հակամարտության հիմքը Լեռնային Ղարաբաղի խնդիրն է։ Եվ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանային խնդիրներ առաջացել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության պայմանավորված։ Մինչդեռ եթե Նիկոլ Փաշինյանը իրեն իրավունք է վերապահում իմիջայլոց լինելով կառավարության ժամանակավոր ղեկավար, ժամանակավոր պաշտոնակատար գնալու նման որոշումների կայացման, այդ դեպքում նման քայլով ինքնաբերաբար ձեզ նա խափի թե չխափի, դուք հավատաք այս ուղերձին թե չհավատաք, նա փաստացի ստորագրություն է դնում այն մասին, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Լեռնային Ղարաբաղից մնացած այն հատվածը, որը այսօր կա եւ որտեղ բնակվում են մեր արցախահայերը։ Դրան զուգահեռ ես չգիտեմ որևէ այլ պետության ղեկավար եւ պատմությունը հավանաբար չգիտի նման որևէ այլ պետության մեկ այլ ղեկավար, ով սեփական տարածքները բարի բուն իմաստով աճուրդի հանի։ Օգտվելով միայն նրանից, որ հասարակությունը այս կամ այն պատճառով այսօր լուր է, այսօր չի ընդվզում, այդ կուտակվող ցասումը դեռևս չի ձևակերպվել եւ իհարկե կան քաղաքական գործիչներ, քաղաքական կուսակցություններ, որոնք կարծում են, որ ստեղծված իրավիճակի ելքը կարող է լինել ընտրություններով իշխանապողության իրականացումը։ Դրանով հանդերձ անհրաժեշտություն կա շատ ավելի մանրակրկիտ կերպով վերլուծելու եւ ձեզ ներկայացնելու այն ռազմավարական գինը, որը կարող է ունենալ Նիկոլ Փաշինյանի կողմից այս օրերին նախապատրաստվող ըստ էության երկրորդ կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումը։ Բավարար է դուք մտաբերեք, թե Թբիլիսի ուղևորվելիս ինչ ճանապարհներով եք մեկնում, Ալավերդին, մեկ ուղղություն Վանաձոր Ալավերդի եւ երկրորդը Իջևան նոյեմբերյան հատվածով։ Այդ ճանապարհին այս փաստաթղթի ստորագրումից հետո արդեն մի քանի կետերով հայկական մի քանի բնակչություն ունեցող գյուղեր ըստ էության դառնալու են քննարկման առարկա, այսպես կոչված այն ինչ կոչվում են այսօր անկլավներ, վերադարձնելու Ադրբեջանին, նույնը վերաբերում է նաև Արարատի մարզում, Տիգրանաշեն կամ նախկին Քյարքի անունը ստացած ունեցող համայնքին։ Այսինքն ստացվում է, որ փոքր Հայաստանում դեպի հյուսիս Վրաստան եւ դեպի հարավ Իրան ուղևորվելիս ճանապարհային զուտ ենթակառուցվածքային անվտանգության առումով Հայաստանի Հանրապետությունը դառնում է շատ ավելի խոցելի, քան այսօր է նոյեմբերի 9-ին ստորագրված կապիտուլյացիոն պայմանագրի արդյունքում, որտեղ արդեն Գորիս-Կապան ճանապարհատվածը, ինչպես գիտեք, շուրջ կալված է ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչներով։ Ես չգիտեմ, թե դեպքերը ինչպես կզարգանան եւ տա Աստված, որ ընտրությունների միջոցով իսկապես էլ հնարավոր լինի աթոռից պոկել Նիկոլ Փաշինյանին եւ փրկության հնարավորություն ստեղծել Հայաստանի Հանրապետության համար որպես պետություն։ Բայց ինչ էլ լինի, ես չեմ հավատում, ինչպես ասացի նրան, որ ժողովուրդները մեռնում են առանց իրենց վերջին կռիվը տալու։ Եվ ես վստահ եմ, որ այդ վերջին կռիվը այսօր թե վաղը լինելու է եւ վճռելու է մեր ճակատագիրը կամ Վերջին օրերին տեղեկատվական տարածքում ամենահիշատակվող եզրույթներից են դելիմիտացիան եւ դեմարկացիան։ Նրանց համար, ովքեր պատկերացում չունեն, թե ինչի մասին է խոսքը, պարզաբանում են, որ սրանք միջազգային իրավունքի երկու կարևորագույն տերմիններ են, որոնցով երաշխավորվում է պետական սահմանների գոյությունը եւ գործառնումը։ Դելիմիտացիան, եթե թարգմանենք հայերեն, ապա սահմանագծումն է։ Այն տեղի է ունենում սենյակային պայմաններում։ Պայմանավորվող կողմերը առանց տեղանքում գործողությունների պարզապես համաձայնեցնում են քարտեզի վրա, թե որտեղով պետք է անցնի սահմանը եւ մանրամասն նկարագրում են այն։ Դրան հաջորդում է դեմարկացիան, սահմանազատումը, երբ արդեն տեղանքում հիմնականում գեոդեզիստները ընդհանուր կոորդինատների հիման վրա եւ ընդհանուր նկարագրության հիման վրա մակնշում են, թե որտեղով է անցնում պետական սահմանը։
Սա միջազգային իրավունքի տեսանկյունից բավականին ժամանակատար գործընթաց է եւ պետք է ասեմ, որ ժամանակակից աշխարհում երկրների մեծ մասը չունեն միջպետական սահմանների դեմարկացված վիճակ։ Շատ հաճախ իհարկե դելիմիտացիան կա, բայց տեղում մակնշումը չկա։ Այս ամենը իմանալուց հետո փորձենք հասկանալ, իսկ ինչքանով է հնարավոր, որպեսզի այսօրվա իրավիճակում, քաղաքական այսօրվա կոնտեքստի պայմաններում Հայաստանը եւ Ադրբեջանը կարողանան արդյունավետ կերպով դելիմիտացիայի եւ դեմարկացիայի process անցնել։ Միանգամից ասեմ, որ չեն կարող։ Այդ process-ը չի կարող լինել արդյունավետ։ Մի քանի պատճառներով։ Պատճառ համար առաջին՝ դելիմիտացիան որպես կանոն առանձին փաստաթղթի ձևով է ընդունվում եւ որպես կանոն դա կամ տեղի ունենում կոնֆլիկտող երկրների միջև անմիջապես խաղաղության պայմանագրի շրջանակներում կամ բարիդրացիական հարաբերություններ ունեցող երկրների միջև առանձին բանակցությունների արդյունքում։ Պատմությունը չի հիշատակում որևէ դեպք, երբ դելիմիտացիան եւ դեմարկացիան տեղի ունենան մինչև կոնֆլիկտի լուծումը։ Չկա նման բան։ Բայց փաստորեն Հայաստանն ու Ադրբեջանը որոշել են, որպեսզի Արցախյան հակամարտության մնացած բոլոր կոմպոնենտները թողնեն մի կողմ եւ անդրադառնան սահմանների հստակեցման խնդրին։ Ես վստահ եմ, որ սա չի կարող արդյունավետ լինի։ Երկրորդ կարևոր հանգամանքն այն է, որ դելիմիտացիան ինքը բավականին ժամանակատար process է։ Համեմատության համար ասեմ, որ նախկին խորհրդային միության 15 միութենական հանրապետությունների միջև կան 22 պետական սահմաններ ԽՍՀՄ փլուզումից հետո եւ այդ 22 պետական սահմաններից փլուզումից 30 տարի անց դելիմիտացված եւ դեմարկացված են ընդամենը 9-10-ը, ըստ որում հիմնականում երկու երկիր են ավարտել այդ process-ը՝ Բելարուսը եւ Ղազախստանը։ Բայց օրինակ Եվրամիության կազմում գտնվող Էստոնիան մինչ այժմ Ռուսաստանի հետ սահմանները չի դելիմիտացրել եւ չի դեմարկացրել։ Իհարկե այնտեղ կա process, որ միակողմանի դեմարկացվում է, բայց փաստորեն գործ ունենք բաժանարար գծի, այլ ոչ թե պետական սահմանի հետ։ Ավելորդ է խոսել, որ այնպիսի կոնֆլիկտների պարագայում, ինչպիսիք են Մերձդնեստրը, Ղրիմը, Դոնբասը, Աբխազիան, Հարավային Օսետիան, առհասարակ խոսել սահմանների հստակեցման մասին չի կարելի։ Իսկ Ֆերգանայի հովիտը, որը իրենից ներկայացնում է անկլավների մի ամբողջ կարկատան, առհասարակ մասնագետների կողմից որակվում է որպես պոտենցիալ էթնիկական կոնֆլիկտների հնոց եւ այնտեղ դելիմիտացիայի մասին որևէ խոսք անգամ չկա, ուր մնաց դեմարկացիան։ Ընդհանրապես վերջերս ղազախները եւ տաջիկները զուտ կենցաղային հողի վրա տեսակ ինչպիսի կոնֆլիկտի մեջ մտան։ Եվ այս պարագայում ոմանք հույս ունեն, որ խորը էթնիկական կոնֆլիկտի մեջ գտնվող Հայաստանը եւ Ադրբեջանը կարող են հաջողությամբ ավարտել սահմանագծման եւ սահմանազատման process-ը։ Խիստ կասկածելի է։ Բայց բոլոր դեպքերում ընդհանրապես հավելեմ, որ սահմանազատումը ինքը չի կարող վերջնանպատակ լինել պետությունների գոյության եւ հարաբերությունների համար։ Ժամանակակից Եվրոպայում օրինակ նույն Եվրամիության կազմի մեջ մտնող սահմաններն արդեն ֆիզիկապես վերացրած երկրներն ունեն սահմանային վեճեր եւ դելիմիտացիայի ու դեմարկացիայի խնդրեմ։ Օրինակ Ֆրանսիան եւ Իտալիան մինչ օրս վիճում են, թե ում է պատկանում Մոնբլանի գագաթը, Եվրոպայի ամենաբարձր գագաթը։ Իսպանիան սահմանային խնդիրներ ունի Մեծ Բրիտանիայի հետ, Ջիբրալթարում եւ Պորտուգալիայի հետ։ Գերմանիան, Ավստրիան եւ Շվեյցարիան երեք գերմանալեզու երկրները վիճում են Բոդենի լճի պատկանելության շուրջ։ Այսինքն նման խնդիրներ ամենտեղ կան եւ սահմանները մինչեւ վերջ դեմարկացված չէ։ Փոխարենը Հայաստանը եւ Ադրբեջանը, չգիտես ինչու, որոշել են, որ խորը կոնֆլիկտի պայմաններում պետք է կոնտեքստից դուրս բերեն միայն սահմանների հարցը եւ փորձեն լուծում տալ։ Բնականաբար արդյունավետ լուծում լինել չի կարող։ Իսկ արդյունավետ ես նկատի ունեմ Հայաստանի շահերին համապատասխանող լուծում։ Իշխանությունը Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ամենատարբեր եղանակներով եւ ամենատարբեր գործիչների շուրթերով մեզ վստահեցնում է, որ process-ը համապատասխանելու է Հայաստանի շահերին։ Բայց ես խորապես կասկածում եմ եւ ահա թե ինչու։ Դեսպան Միքայել Մինասյանը, երբ գրառում կատարեց սահմանազատման եւ սահմանագծման մասին հայտարարության վերաբերյալ, հիշատակել էր շատ կարևոր հանգամանք, որը հետագայում տեղեկատվական տարածքում մոռացության մատնվեց։ Այնտեղ նշվել էր, որ Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնեցրել են, որ սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքները իրականացնելու են 3 սկզբունքների հիման վրա։
Առաջինը դա նախկին խորհրդային միության միութենական հանրապետությունների միջև գոյություն ունեցած վարչական սահմաններն էին կամ ԽՍՀՄ քարտեզը, երկրորդը աշխարհագրական նպատակահարմարությունը եւ երրորդը ներկայումս տեղում առկա իրական պատկերը։ Ուշադրություն դարձեք, որ այս սկզբունքների մեջ բացակայում են երկու կարևորագույն սկզբունքներ, որոնք իրականում սպասարկելու էին Հայաստանի շահը։ Առաջինը դա լոգիստիկ նպատակահարմարությունն է, իսկ երկրորդը անվտանգության երաշխիքները։ Այս սկզբունքները չկային թվարկածի մեջ, փոխարենը մենք չունենք պաշտոնական որևէ հերքում, որ հենց այդ երեք սկզբունքներն են լինելու սահմանագծման ու սահմանազատման հիմքում, եւ հենց այդ երեք սկզբունքներով է առաջնորդվելու ստեղծվելիք հանձնաժողովը։ Ես նշեմ, որ կասկած չունեմ, որ այս երեք սկզբունքներով առաջնորդվելու դեպքում, հատկապես կոնֆլիկտի կոնտեքստում, բոլոր խնդիրները լուծվելու են ի հաշիվ Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերի եւ նպատակահարմարությունը որոշվելու է Ադրբեջանի օգտին։ Փորձենք տեղում պատկերացնել ինչպիսի պատկեր կա հենց բուն քարտեզի վրա։ Ես առանձնացրել եմ խորհրդային միության ժամանակների գլխավոր շտաբի տեղագրական քարտեզը, որի վրա մանրամասը երևում են այն վիճելի հարցերը կամ առնվազն պրոբլեմատիկ խնդիրները, որ այսօր առկա են։ Միանգամից անդրադառնանք այն 6-7 գյուղերին, որոնք նախատեսվում է վերադարձնել Ադրբեջանին եւ որոնց Ադրբեջանին պատկանելության հարցը կասկածի տակ չի դնում նաեւ Հայաստանի իշխանությունը, իդեմս վարչապետի, ամենատարբեր նախարարների եւ հատկապես Տավուշի մարզպետի։ Ուրեմն առաջին խնդիրը մենք ունենք Տիգրանաշենի հետ կապված, հայտնի Քյարքին։ Տիգրանաշենը կամ Քյարքին դա ադրբեջանական ԽՍՀ, ավելի ճիշտ Նախիջևանի ինքնավար խորհրդային սոցիալիստական հանրապետության էքսկլավ էր Հայաստանի Արարատի շրջանում, որտեղով անցնում է Հայաստանի մայրաքաղաքը Երևանը հարավին եւ առասարակ Իրանի Իսլամական Հանրապետությանը կապող միջպետական ճանապարհը։ Մայրուղին անցնում է հենց էքսկլավի կամ Հայաստանի համար անկլավի միջով։ Բնականաբար, երբ այս անկլավը նախատեսվում է փոխանցել Ադրբեջանին, մենք ունենում ենք կոպիտ ասած հսկիչ անցագրային կետ Հայաստանի կարևորագույն սնուցման ուրեմն մայրուղիներից մեկի վրա։ Իհարկե հնարավոր է շրջանցել մայրուղին, եթե անցնենք Վեդիով, Ուրցաձորով եւ դուրս գանք Ուրցալանջի խաչմերուկ, բայց ինչպես երևում է քարտեզից, Քյարքի վարչական սահմանից մինչև Ուրցալանջի խաչմերուկ մոտ 7-800 մետր է եւ հասկանալի է, որ ադրբեջանցիները պարզապես մշտադիտարկման տակ են պահելու այն բոլոր բեռնափոխադրումները կամ մատակարարումները, որ տեղի են ունենալու այս ճանապարհներով։ Այսինքն, ընդհանրապես այս փոքր մոտ 2 կիլոմետր տարածքի շնորհիվ Ադրբեջանը Հայաստանի հյուսիսն ու հարավը կտրում է իրարից։ Հաջորդ գյուղերը, ուրեմն դրանք Տավուշի մարզում եղած գյուղերն են, թվով 5-6 գյուղ, տարբեր կերպ են հաշվում, փորձենք թվարկել դրանք։ Ուրեմն հայտնի վերին ոսկեպար գյուղն է կամ ադրբեջաներեն Յուխարի ասկիպարա, որը եւս խորհրդային ժամանակներում էքսկլավ էր, եւ Սոֆուլու եւ Բարդուխարլու գյուղերը, որոնք գտնվում են Իջևանի շրջանի Ազատամուտ գյուղի անմիջապես մերձակայքում, ըստ որում այս Բարխուդարլու էքսկլավը եւս գտնվում է միջպետական մայրուղու վրա։ Բայց այստեղ կարևորը այս էքսկլավները չեն, այլ կարևորը ադրբեջանական եւս երկու բնակավայրեր, նախկին խորհրդային Ադրբեջանի երկու բնակավայրեր, դա Ներքին Ոսկեպար եւ Բաղանիս այրում բնակավայրերն են։ Ադրբեջաներեն Աշավի ասկիպարա, սրանք չեն եղել էքսկլավ, եղել են խորհրդային Ադրբեջանի կազմում, պարզապես եթե քարտեզի վրա ուշադրություն դարձեք, ես կարմիրով նշել եմ ԽՍՀՄ ժամանակների վարչական սահմանը, սա մի սեպ էր խրված խորհրդային Հայաստանի մարմնի մեջ եւ որտեղով անցնում էր դեպի նոյեմբերյան գնացող մայրուղին։ Ուշադրություն դարձնեք, ներկայումս այս տարածքները գտնվում են հայկական զինված ուժերի վերահսկողության ներքո եւ երթևեկությունը դեպի նոյեմբերյան այնտեղից Սադախլու եւ Վրաստանի տարածքով Ռուսաստան մեր հայրենակիցներից շատերն են օգտվել այս մայրուղուց, միանգամայն անվտանգ է։
Եվ եթե այս տարածքում մենք վերականգնում ենք խորհրդային Ադրբեջանի սահմանները, ստիպված ենք լինելու երկու անցակետ անցնել ներքին Ոսկեբար գյուղի շրջանակներում։ Քանի որ խոսեցինք սկզբունքներից, ասեմ, որ հայտնի չի, որ դեպքում է գործելու որ սկզբունքը եւ ամենակարևորը անհասկանալի է թե ինչ է ասել աշխարհագրական նպատակահարմարություն։ Սրա մասին խոսենք մեր հաջորդ քարտեզների ընթացքում, որտեղ ես առանձնացրել եմ երկու ուրեմն պրոբլեմատիկ հատվածները վերին շորժայի եւ Սև լճի հատվածներում։ Դիտարկենք վերին շորժան։ Հայ-ադրբեջանական կամ խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի սահմաններն անցնում էին Վարդենիսի լեռնաշղթայով, ահա այստեղ նշված է, եւ այսօր ադրբեջանական զինված ուժերը ինքնագլուխ, իսկ իրականում Հայաստանի թողտվությամբ եւ առանց դիմադրության եկել հայտնվել են տարածքում գերիշխող երկու գագաթների վրա։ Առաջ են եկել այս քառակուսիներից յուրաքանչյուրը 1 կիլոմետր երկարություն ունի եւ փաստորեն նրանք առաջ են եկել 2-ից 3 կիլոմետր տարբեր հատվածներում։ Իմիջիայլոց ասեմ, որ նախորդային գրանցված միջադեպը, երբ վիրավորվել էր հայ զինծառայող եւ վիրավորումից զոհվել, տեղի ունեցել հենց այս հատվածում։ Փաստորեն աշխարհագրական նպատակահարմարությունը ենթադրում է, որ այստեղ սահմանն իսկապես պետք է անցնի ջրբաժանով, բայց դրա փոխարեն ադրբեջանական զինված ուժերը տեղակայվել են այս հատվածում բարձրադիր գոտիներում եւ հսկում են մինչեւ Սևանալիճ ընկած հատվածը։ Ըստ որում նրանք անմիջապես նստած են Սևանալիճը սնուցող ամենամեծ գետերից մեկի Մասրիկի ակունքների վրա։ Գրեթե նույնը նաեւ Սյունիքում։ Մեր հաջորդ քարտեզում պատկերել ենք Սյունիքում, մասնավորապես Սյունյաց լեռներում Սև լճի հատվածը։ Այստեղ եւս, եթե ուշադրություն դարձնենք, պետական սահմանը անցնում է Սև լճի միջով, ըստ որում լճի մեծ մասը խորհրդային Հայաստանի տարածքում էր։ Այսօր Ադրբեջանը այստեղ եւս մոտ 1.5-2 կիլոմետր առաջ գալով տեղավորվել է այդ տարածքում ամենաբարձր գագաթի վրա, որտեղից դեպի Գորիս ուղիղ մոտ 6-7 կիլոմետր է, իսկ դեպի Մայրուղին միջպետական մոտ 4 կիլոմետր։ Այստեղ եւս փաստորեն ադրբեջանական զորքերը նստել են Մայրուղու վրա դիտարկման, բայց կարևորը դա չէ, կարևորն այն է, որ աշխարհագրական նպատակահարմարությունն այստեղ թելադրում է, որ ադրբեջանցիներն իսկապես կարող են գտնվել այս սարի գագաթին, որովհետև Սև լիճը գտնվում է Հագարիի ջրավազանում, այսինքն ջրբաժանը, եթե հիմք ընդունենք որպես աշխարհագրական տարածք, ապա լիճը պետք է մնա Ադրբեջանի տարածքում։ Իսկ եթե վերցնում ենք լոգիստիկ նպատակահարմարությունը կամ անվտանգության խնդիրները կամ նույնիսկ խորհրդային քարտեզներն, ապա պետք է լինի Հայաստանի տարածքում։ Եվ հետաքրքիր հանձնաժողովն այս իրավիճակում երբ հնարավոր է վեճ, ինչպիսի լուծում է տալու։ Ենթադրում եմ, որ հանձնաժողովը Նիկոլ Փաշինյանի իհարկե կառավարության օրոք բնականաբար նախապատվությունը տալու է ներկայումս դաշտում գետնի վրա եղած իրական պատկերին եւ փաստորեն հենց այդ նպատակով էլ Ադրբեջանի զինված ուժերը այս ընթացքում առաջացել են եւ տեղակայվել նշված գագաթների վրա։ Իմի բերելով այս ամենը պետք է ասենք, որ Հայաստանը մտել է մի գործընթաց, որը նախադեպը չունի աշխարհում։ Այսօր փաստացի Հայաստանն ու Ադրբեջանը նախ տեղում դեմարկացնում են սահմանները, հետո խոսում են դրա հնարավոր դելիմիտացիայի եւ դեմարկացիայի մասին։ Ակնհայտ է, որ այս ամենը մեզ տանում է դեպի կործանում եւ ամենավերջում ամենակարևոր հարցն է. ինչու այս ամենը այսպես ստացվեց։ Ինչու ենք մենք գնում այս ճանապարհով եւ ինչպես կարող ենք հաղթահարել այս խնդիրները։ Իրականում հայ ժողովրդական բանահյուսությունը տվել է այս հարցերի պատասխանը։ Մենք ունենք Կկվի եւ Աղվեսի մասին հեքիաթը, որտեղ Կկուն չդիմադրելով Աղվեսի խորամանկություններին իր ձագերին հերթով մատուցում է նրան։ Իսկ Աղվեսը տվյալ դեպքում Ադրբեջանը հանդես է գալիս այս ծառնիվն է սկզբունքով եւ սանտիմետր առ սանտիմետր, կիլոմետր առ կիլոմետր խորանում է Հայաստանի տարածքի մեջ։ Եվ եթե մենք ամփոփենք այսօրվա մեր հաղորդումը, ամեն ինչ կախված է մեզնից։ Եթե մենք դադարենք մեզ պահել Կկվի նման, ապա կկարողանանք պաշտպանել նաեւ հայրենիքը։